Տավուշի մարզի Հաղարծին գյուղում Դիլիջան քաղաքին միանալուց 1.5 տարի անց արձանագրում են. Համայնքների խոշորացումը գուցե լավ ծրագիր էր, բայց ոչ թե 90 միլիոն դրամ բյուջե ունեցող գյուղի, այլ փոքր համայնքների համար։ Նախկինում մենք ունեցել ենք որպես Հաղարծին համայնք 80-ից 85 միջև 90 միլիոն տարեկան բյուջե։ Եվ մեր բյուջեով մենք բավարարվել ենք, այսպես ասած, կարողացել ենք և մեր հարցերը լուծել, և ծրագրեր ներգրավել, իսկ այսօր, քանի որ մեծ համայնք է դարձել։ Գյուղը Դիլիջանին միացնելու ծրագրի հեղինակները մայրաքաղաքից էին։ Դեռ 2 տարի առաջ հաճախակի գալիս գյուղամիջում հավաքվածների հետ գյուղի համար կարևոր հարցերից էին խոսում։ Կոյուղի քաշենք, որ աղբահանման արխեր գտնենք, մեքենաներ կտանք, բանվոր կաշխատի։ Գյուղի մեծ մասը չհավատաց խոստումներին ու ոչ ասաց կառավարության ծրագրին։ Չեն կուզում Դիլիջանին միանալ ու վերջ, բայց գյուղ եկած մեծավորները միլիոնավոր դոլարների ներդրումների մասին կոնկրետ ժամանակացույց նշեցին ու թե այդ փողերով ձեր գյուղը Եվրոպա ենք դարձնելու։ Դե, ասում են, բայց չկա ցավոք, չէ՞, չկա։ 1 տարի է արդեն եւ ավել անցել է, բայց այսպես ասած տեսանելի չեն։ Շուշափելի չեն արդյունքները։ Գյուղացիներն ասում են, որ Հաղարծինը Դիլիջան քաղաքին միացնելուց հետո իրականացվելիք ծրագրերը խոստումներից այն կողմ դեռ չեն անցնում։ Թեև նախկին գյուղապետի փոխարեն վարչական ղեկավար դարձած Գևորգ Թամրազյանին լուրեր են հասել, որ խոստացված գործերը շուտով սկսվելու են՝ տեխնիկայի տրամադրման, գյուղի փողոցների լուսավորության և աղբահանության մասով։ Կային ավելի առաջնահերթ մեզ հուզող ծրագրեր, կապված խմելու ջրագծերի ներքին ցանցի վերանորոգման, կոյուղագծերի անցկացման, ներհամայնքային ճանապարհների բարեկարգման, խճապատման, հենապատերի եւ այլն, բայց դա մեր որոշելով չէ։ Ծրագրերին սպասող հաղարծինցիները դեռևս միայն խոշորացման բացասական հետևանքներն են զգացել։ Տարեկան 90 միլիոն դրամ բյուջե ունեցած գյուղը զրկվել է սեփական բյուջեն հաղարծինի կարիքների համար ծախսելու հնարավորությունից։ 17 աշխատողներից 10-ը կրճատվել են, մնացած 7-ի աշխատավարձն էլ գրեթե կիսով չափ նվազել են։ Իմ կոլեգան, հաղարծինի նախկին համայնքի ղեկավարը 200 և ավել 1000 աշխատավարձ է ստանալիս եղել մինչև խոշորացումը։ Այո, հիմա ես ստանում եմ 137,000 դրամ աշխատավարձ։ Իմ աշխատավարձն եմ ախտել էլա 89,000 դրամ, համարյա 90 էլի։ Մի 54 եմ ստանում։ Էլի ձայնը բեռնված, շատ ջրերատրակած, սա որը նա ջրի մեջ, բայց մինուս են եմ աշխատում, մինուս են, էլ հնար չում։ Աշխատավարձը էլի ի՞նչ էլա, հիմի ստանում եմ նվազագույն 55,000-ը, իս նախկինում 70,000 ստանը։ Այն ժամանակ երկ հոգով ինք աշխատում ես, նույն աշխատանք կատարում, հիմի մենակ եմ անում ու ցածը։ Պատճառը մեկն է, չկան բավարար ֆինանսական միջոցներ։ Մինչդեռ տարիներ առաջ կառավարության անդամները պնդում էին, որ համայնքները խոշորացնում են, որպեսզի ֆինանսական միջոցները բավականացնեն մեծ ծրագրերի և ավելի բարձր աշխատավարձի համար։ Այսօր Հաղարծինում և Դիլիջանին միացված մյուս 5 գյուղերում դեռ սպասում են։ Քաղաքում հաճախակի քննարկումների մասնակցող վարչական ղեկավարներին դեռ անցած տարի են ասել, թե գումարներն ու տեխնիկան արդեն տեղ են հասել։ Փաստը այն է, որ սպասում ենք, ճիշտն ասած։ Գևորգ Թամրազյանն ասում է, որ Տավուշի մարզի մյուս գյուղերից, որոնք ևս շուտով կմիավորվեն, հաճախ հարց ու փորձ են անում տեղեկանալու, ինչպիսին են խոշորացման արդյունքները։ Առայժմ դրական որևէ բան ասել չի կարողանում։